չոռ ըլա, տաք ջրի ջերմաստիճանը դրած ա 40։ 42, սարքենք 43։ Էսի տաք ջուրն ա, աշխատում ա։ Ասա մի հատ էլ ջեռուցումը կմիացնենք։ Լավ, տաք ա գալիս։ Ջուրը փակենք, էս կռանտի նշանը կանցնի, պարովեի նշանը կմիանա։ Էս սենց ջուրը միացավ պարերի վրա, հեսա մի հատ ցիրկուլյացիա կանի, ջերմաստիճանը կհասկանա ու կմիանա։ Չէ, ջերմաստիճանը որ ուզում ենք նայեք, սեթը սեղմում եք, առաջինը պարերինն ա ցույց տալիս, երկրորդը ջրինը, փոփոխում ենք ջերմաստիճանը, մի հատ սեղմում ենք, պարը բերեց, պլյուսով, պրոստը սենց էկրանը պահում եմ, համ էլ պլյուսով բարձրացնում ենք, մինուսով իջացնում ենք, ռեսետը ռեստարտ անում, on-off, ամառ ձմեռ, սա կենցաղային ջրի համար սենյակային տենց նշան ա տված, սենյակ ջերմաստիճանը, որ սեղմում եք, կենցաղային ջրի ջերմաստիճանը 42-ից չի բարձրանում, էս էլ պրոգրամ կնոպկան ա, որ իրան տալիս ենք օրվա տարբեր ժամերին տարբեր ջերմաստիճանով աշխատի, էս ֆռուկների մասին ա խոսքը։ Մանեք, կրակը վառեց ինքը, ստե եկավ կրակի նշանը ու ցույց ա տալիս կրակի բարձրությունը։ Ինքը մի հատ ջերմաստիճանը կհասկանա ու կրակը կամաց-կամաց կիջեցնի։ Հիմա քանի որ մեր արհեստանոցում մի հատ պառ ա, ինքը շատ շուտ անջատում ա, որովհետև մի հատ պառը տաքացնելը իր համար խնդիր չի, էլի մի քանի վայրկյան տաքացնում ա, անջատում ա։ Հիմա հետ եկող տրուբան տաք ա, գնացող տրուբան տաք ա, մեր պառը ոնց թե տաք ա, լավ էլ եռում ա։ Ու մնացածը արդեն ընթացքում որ հարցեր կունենաք, կզանգեք, կասեմ։ Այստեղ իրա կրակն ա վառում, վերևը վենտիլյատորն ա, իրա դաչիկն ա, ներքևը նասոսն ա, մոտորն ա, հետևը մյուս ջրի տաք ջրի ռադիատորն ա։ Всё, այսքանը։